Առաջարկում եմ ծանոթանալ օրվա լրացուցիչ գլխավոր թեմաներին, սա էպիկենտրոնի հիմնական թողարկումն է բարի երեկո։ Հայաստանն ու Կատարը զարգացնում են տնտեսականներում, Երևանը նոր ներդրումներ է ակնկալում։ Քաղավիացիայի ղեկավարը հրաժարական է տվել, Տաթևիկ Ռևազյանն ասել է, թե ինչով է զբաղվելու պաշտոնը լքելուց հետո։ Հայ հոյելու համար քրեական պատիժը չեղարկվեց, իշխող ուժի պատգամավորը փոփոխությունն արդարացված է որակում։ Ես չեմ կարծում, որ Հայաստանում այդքան անդաստիրակ մարդիկ կան։ Հուզված, բայց եւ հպարտ ծնողները բանակ է ճանապարհել որդիներին։ Գնան առողջ լինեն, ծառայեն, հետ վերադառնան իրենց ծնողների մեր հետ։ Եթե առողջ չաթո գնա ծառայելու։ Սկանդալային հայտարարություն ՆԱՏՕ-ից, կարույցն ասել է, թե ինչ կարժե նախաղաղությունը Ուկրաինայի համար։ Գրիբոեդովյան երեկո ազգային գրադարանում առաջին անգամ պաուզից դուրս են հանվել գրողի բացառիկ ցուցանմուշները։ Այստեղ ներկայացվում են հիմնականում նրա նամակադրությունը դեկաբրիստների հետ։ Օցերն ակտիվացել են, ահազանգերի մեծ մասը մայրաքաղաքից է։ Ֆուտբոլային հանդիպում ծովագյուղում Հայաստան են գալիս FIFA-ի, UEFA-ի նախագահներն ու լեգենդար ֆուտբոլիստներ։ Եվ հայ թատրոնն ու կինոն աղքատացավ, արվեստի ներկապնակից պակասեց Քոթանջանական գույնը։ Կան անկրկնելի արտիստներ, դրանցից մեկ ինձ համար Ռաֆայելն է։ Եվ այսպես Հայաստանի վարչապետի գլխավորած կառավարական պատվիրակությունը կատարում է այցը պաշտոնական է երկորյա։ Դոհայի միջազգային օդակայանում Նիկոլ Փաշինյանին դիմավորել է Կատարի արտաքին գործերի պետական նախարարը։ Փաշինյանի հանդիպումների օրակարգում կապերի զարգացման ու հարաբերությունների ամրապնդման հարցերն են։ Կատարի Էմիրի հետ հանդիպմանը բարձր է գնահատվել երկու երկրի բարիդրացիական հարաբերությունները։ Երկրի ղեկավարը ընդգծել է, որ կատարական կողմը շահագրգիռ է զարգացնել ու ամրապնդել գործակցությունը տարբեր ոլորտներում։ Փաշինյանը Կատարի Էմիրին պաշտոնական այցով հրավիրել է Հայաստան։ Կատարի վարչապետի հետ հանդիպման ժամանակ էլ կողմերը պայմանավորվել են զարգացնել ներուժը, առողջապահությունից ու կրթությունից մինչև բարձր տեխնոլոգիաներ։ Հայաստանն ու Կատարը մի շարք փաստաթղթեր են ստորագրել գրեթե բոլոր ոլորտներում։ Կատարի գործարար համայնքի Նիկոլ Փաշինյանը հրավիրել է Հայաստան ներդրումներ անելու։ Հայ հոյելն այլևս քրեորեն չի պատժվի իրավապաշտպանների կոշտ քննադատությունից հետո իշխանությունը որոշել է վերադառնալ օրենքի հին տարբերակին։ Ստացվում է, անձին ծանր վիրավորողը կհայտնվի ոչ թե ճաղերի հետևում, այլ կվճարի մինչև 3 միլիոն դրամ տուգանք։ Ու չնայած միջազգային հեղինակավոր կառույցների նախկինում արված կոչերին ու զգուշացումներին, իշխող ուժի ներկայացուցիչները պնդում են, որ հետ քայլը միջազգային ճնշման հետևանք չէ։ Ծանր վիրավորանքը քրեականացնելուց 1 տարի հետո այն նորից ապակրեականացվում է։ Վարչապետի գլխավորած միջգերատեսչական քննարկումներից հետո նպատակահարմար չի համարվել ծանր վիրավորանքի ամրագրումը քրեական նոր օրենսգրքում։ Ըստ Վլադիմիր Վարդանյանի, վիրավորանքը քրեականացվել էր իրավիճակը շտկելու համար, որպես ժամանակավոր միջոց։ Կար բավականին բարձր մակարդակ, այսինքն հայույանքը դարձել էր արդեն քաղաքական խոսույթի մաս։ Անհրաժեշտ էր միջոցներ ձեռնարկել։ Ստացվում է, որ հարուցված քրեական գործերը կարճվելու են։ Արդյոք այս որոշումը կայացվել է եվրոպական կառույցների ճնշման ներքո։ Ոչ, միջազգային հարության ճնշման որևիցե բան տեղի չի ունեցել։ Մենք առաջնորդվել ենք հետևյալ սկզբունքով։ Սպասում ենք համանրական դատարանի որոշմանը, համանրական դատարանի որոշումը տվեց իր դրական եզրակացությունը։ Իրավիճակը քրեականացումը եւ ապա քրեականացումը ցանկացած արարքի ցանկացած երևույթի դա քաղաքական ուժի կամքի դրսևորումն է։ Անձին ծանր վիրավորանք հասցնելու համար կկիրառվի մինչև օրս էլ գործող քաղաքացիական օրենսգրքով սահմանված մինչև 3 միլիոն դրամ տուգանքը։ 1 տարում մոտ 1000 քրեական գործ է հարուցվել, 51 անձի վերաբերյալ մեղադրական եզրակացություն ուղարկվել է դատարան, 6 գործով կա ուժի մեջ մտած դատավճիռ։ Ինչ վերաբերում է հազարավոր գործերին, իհարկե անհեթեթություն է։ Ես չեմ կարծում, որ չգիտեմ, ես չեմ կարծում, որ Հայաստանում այդքան անդաստիրակ մարդիկ կան։ Վիգեն Խաչատրյանը անկեղծանում է, իրեն եւս վիրավորել են, 2 անգամ ոստիկանությունից զանգահարել են, բայց հրաժարվել է բողոքել։ Ինչ որ սոցիալական ցանցում, ես գիտեմ դա ով է, իրեն ոչ վայել մարդուն, ոչ արտահայտություններ թույլ տվել, ես եղբորը զանգեցի, ասացի, որ ճիշտ ասած ես բողոք չունեմ, բայց ձեր եղբոր դաստիրակությամբ երևի դու զբաղվես, երևի ծնողները չեն հասցնի։ Ո՞վ էր բանխաճը։ Չեմ ասի։ Պատգամավորը նաև մեկնաբանեց մարդկանց սև ու սպիտակի բաժանելու հայտարարություններն ու վնգստացող դատավորներ արտահայտությունը։ Ես կարծում եմ, որ այդ բոլոր արտահայտությունները կարելի էր չանել։ Քրեական նոր օրենսգրքում 1 տարի առաջ ընդունված դրույթը չի լինի հուլիսի 1-ից։
Իզաբելա Հովանիսյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն. Տաթևիկ Ղևազյանը հրաժարական է տվել Խաղաղացիայի Կոմիտեի նախագահի պաշտոնից։ Նա ցանցում գրել է, որ հասել է իր նպատակներին և հիմա որոշել է վերադառնալ բիզնես ոլորտ։ Ղևազյանը ասել է, որ աշխատանքից դուրս է գալիս դրական էմոցիաներով և ոչ ոքի հետ չունի միջանձնային տարաձայնություն։ Նա Խաղաղացիական ավիացիայի Կոմիտեի նախագահ էր նշանակվել 2018 թվականի հուլիսի 10-ին։ Ամառային զորակոչը սկսվել է ուկտեվի մինչև հուլիսի 31-ը, զորացրումը կսկսվի հուլիսի 1-ից, կավարտվի օգոստոսի 30-ին։ Տղաներին ծառայության ճանապարհով ծնողների ցանկությունը մեկն է, խաղաղություն լինի, որդիները անփորձանք վերադառնան, իսկ զորամասն ու ծառայության վայրը էական չեն։ Որ խաղաղություն լինի ամենակարևորը, ծառայեն վերադառնան վայրերին բոլոր երեխաները։ Ցանկանում եմ աշխարհքին խաղաղություն լինի երկրին, մեր երեխեքն էլ անփորձանք ծառայեն, խաղաղ թող լինի ամեն ինչ, հետո Աստված իրանց հետ է լինի։ Եկել ենք, որ պենան ոնց է այդ մեր երեխան, թե չէ այն կոմատից պտի իմանենք, նայենք, էլի, ասենք կինս ընդեր է, ես տեմ եմ։ Գնան առողջ լինեն ծառայեն, հետ վերադառնան իրանց ծնողների մեր հետ։ Իսկ որտեղ կուզեք ծառայեն։ Հայաստանում որտեղ որ լինի, կապ չունի, որտեղ որ լինի։ Աշկի խնդիր ունենք, էլ ապելացիան կարի, երկու աշկը։ Հիմի չեմ անում, ոս կլնի, եթե առողջա, թող գնա ծառայելու, թող գնա ծառայելու։ Որտեղ կուզեք որ ծառայի։ Որտեղ որ լինի, որտեղ որ լինի, Հայաստանում, որտեղ որ լինի։ Շարունակում ենք թողարկումը։ Թատեր աշխարհի ամենավարգույներից մեկը խամրեց, մահացել է ժողովրդական արտիստ Ռաֆայել Քոթանջյանը։ Դերասանը սեպտեմբերի 9-ին կդառնար 80 տարեկան։ Խաղացել է թատրոնում, կերտել բազմաթիվ կերպարներ կինոյում։ Ընկերներն ու մտերիմները ցավով են նշում, արվեստը անդառնալի կորցրեց ներկապնակի քոթանջյանական երանգը։ Ես կփրկեմ քաղաքը եւ իսկույն հեշտ կլինի։ Madame, monsieur, ne veut de rien, je sais pas. Mais non, mais non. Դաշնությունն այն է, որ տարօնակը ես չեմ այլ դու։ Կատագերգական ու ողբերգական բազմաթիվ կերպարներ թատրոնում ու կինոյում։ Ինքնատիպ տարբերվող Ռաֆայել Քոթանջյանը ճանաչում է ձեռքբերում երիտասարդ տարիքում և շատ արագ դառնում հանդիսատեսի սիրելին։ Առաջին քայլերը սկսում է դրամատիկական թատրոնից։ 1969 թվականի ես էլ եմ ընդունվել դրամատիկական և Ռաֆայելն էլ։ Մինչև 93 թվականը մեր բեմում ստեղծեց մի շարք անկրկնելի կերպարներ, մանավանդ իմ բեմադրությունների մեջ։ Ամենաինտելեկտուալ, իր մասնագիտության մեջ լրջորեն խորացած արտիստներից մեկն էր Ռաֆայելը։ 93 թվականին Քոթանջյանը հեռանում է թատրոնից։ Ընկերների գնահատմամբ պատճառը ֆիլմերում նկարահանվելու և ազատ արվեստագետ լինելու ցանկությունն էր։ Մոտ 20 տարի կողք-կողքի խաղացել ենք բեմում։ Ներկայացումներ իշեմ նրա փառահեղձերը, ծիծաղում դոկտոր Շավարշի կերպարը, միասին խաղում էինք «Եկեք անկեղծ խոսենք», «Մթին պատմություն», Համլետ, Ռաֆը մեծ պրոֆեսիոնալ էր բեմում և փայլուն ընկեր էր կյանքում։ Խաղացել ենք ներկայացումներ իրար հետ և Ամերիկայում և ստեղ Երևանում։ Ինքը իր ուրույն տեսակն ուներ թատրոնում և երբեք չդավաճանեց այդ տեսակին, եղավ նվիրյալը թատրոնի, կինոյի։ Քաոս, ադամանդե ձեռքը, տղամարդիկ, մաքսանենգություն, օտար խաղեր։ Տաղանդավոր դերասանն ավելի քան 2 տասնյակ ֆիլմերում մարմնավորում է տարբեր կերպարներ։ Բազմաթիվ դերեր է խաղացել նաև ռուսական, ուկրաինական ֆիլմերում։ Եթե ես հաջողություն ունեմ կինոյում, պատճառը այն է, որ կամերան ինձ համար դա խաղանք էր։ Ես երբեք կամերան որպես գործիք չեմ ընդունի, ես միշտ հետ հաղորդակցվել եմ և այդ զգացողությունը իմ մեջ կա։ Միասին դերեր ենք խաղացել շատ-շատ, կտորմը երկինքում, Շվարցի վիշապը ներկայացման մեջ, հերոսը ներկայացման մեջ, թատրոնում բեմի վրա, ասենք ես խաղացի Նարեկի Դուրյան բեմադրության մեջ, Նեմեսիս, Սողոմոն Թելերյան, ինք խաղաց Թալյատ և խաղաց շատ հետաքրքիր, ուրեմն գույներով, շատ հետաքրքիր տեսակով։
Rafael Քոթանջյանի մահով թատրոնն ու կինոն մեծ կորուստ ունեցան, դեռ շատ անելիք ու ասելիք ուներ բեմում։ Մեր ժողովուրդը եւս մեկ անգամ կորցրեց իր տաղանդավոր զավակներից մեկին, եւ դրա համար մեծ վիշտ է ապրում այն լսարանը, այն հանդիսատեսը, որ ուղղակի հիացել է նրա խաղով, նրա մարդկային տեսակով, նրա դերասանական դերասանի տեսակով։ Կան անկրկնելի արտիստներ, դրանցից մեկ ինձ համար Ռաֆայելն է։ Ես կուզենայի շարունակել նրա հետ աշխատել, Աստված հոգին լուսավորի։ Ծանր է, իհարկե, կորցնել փայլուն պրոֆեսիոնալ խաղընկերոջ և պարզապես ընկերոջ, ցավոք հերթով գնում են։ Արթուր Հակոբյան, Սիմիկ Մայիլյան, Էպիկենտրոն։ Գրիբոեդովյան երեկո ազգային գրադարանում առաջին անգամ պահոցից դուրս են հանվել գրողի բացառիկ ցուցանմուշները։ Այստեղ ներկայացվում են հիմնականում նրա նամակագրությունը դեկաբրիստների հետ։ Օցերն ակտիվացել են, ահազանգերի մեծ մասը մայրաքաղաքից են։ Ֆուտբոլային հանդիպում ծովագյուղում Հայաստան են գալիս FIFA-ի, UEFA-ի նախագահներն ու լեգենդար ֆուտբոլիստներ։ Ռուսաստանում նշել են պետության ամենագլխավոր տոներից մեկը Ռուսաստանի օրը, Վլադիմիր Պուտինը, որն անվանել է ապագայի հանդեպ հավատով լի տոն, կարևորելով ժողովրդի միասնությունը։ Տոնը նշել են նաև Դոնբասում։ Միջոցառումներ են կազմակերպել ռուսական վերահսկողությանն անցած ուկրաինական տարածքներում, որտեղ նախատեսվում է Ռուսաստանի կազմ մտնելու հանրաքվե անցկացնել։ ԲՀԿ առաջնորդը շնորհավորել է Ռուսաստանի պետական տոնի Ռուսաստանի օրվա առիթով, Գագիկ Սարոյանը եղբայրական ժողովրդին մաղթել է խաղաղություն և բարօրություն։ Հայաստանում եւ համայն աշխարհում բնակվող Ռուսաստանի սիրելի քաղաքացիներ, սրտան շնորհավորում եմ Ռուսաստանի օրվա առիթով։ Գաղտնիք չէ, որ մեր երկրի ռազմավարական գործընկեր Ռուսաստանն այսօր առանցքային եւ լրջագույն դերակատարում ունի տարածաշրջանային անվտանգության եւ կայունության ապահովման գործում, եւ ես լիահույս եմ, որ հայ եւ ռուս ժողովուրդների բազմադարյա բարեկամության վրա հիմնված հայ-ռուսական հարաբերությունները նորեցոր էլ ավելի են զարգանալու դաշնակցային փոխգործակցության ոգով։ Պետական կարևորագույն այս տոնի առիթով Սրտան շնորհավորում եմ նաև իշխող Եդինայա Ռոսիա կուսակցության ղեկավար կազմի իմ գործընկերներին, որոնց հետ Բարգավաճ Հայաստան կուսակցությունն ունի շուրջ 14 տարվա արդյունավետ գործակցություն։ Վստահ եմ, որ մեր գործընկերության ռազմավարական բնույթը թույլ է տալիս համատեղ ջանքերով հասնել առավել նշանակալի արդյունքների բոլոր ուղություններով՝ իշխող երկու պետությունների քաղաքացիների բարօրության մեծացման։ Աստված պահապան հայ եւ եղբայրական ռուս ժողովրդին։ Այս օրերին Հայաստանում նշվում է ոչ միայն Ռուսաստանի օրը, այլև Հայաստանի եւ Ռուսաստանի դիվանագիտական հարաբերությունների հաստատման 30-ամյակը։ Այդ ծրագրով ազգային գրադարանում բացվել է ցուցահանդես Ալեքսանդր Գրիբոեդով «Ճանապարհ դեպի Կովկաս» խորագրով։ Ներկայացված են հայ ժողովրդի մեծ բարեկամի Կովկասյան առաքելությունը, Խմելիտա անտանեկան կալվածքը, գրողի ստեղծագործությունների հազվագյուտ հրատարակությունները ռուսերեն եւ հայերեն։ Դիվանագետ, լեզվաբան, պատմաբան ու կոմպոզիտոր Ալեքսանդր Գրիբոեդովի բացառիկ ստեղծագործություններն առաջին անգամ ազգային գրադարանի ցուցահանդեսում են։ Ճանապարհ դեպի Կովկաս ցուցահանդեսում Լազարյան ճեմարանից բերված գրքերը ու այլ հազվագյուտ օրինակներն են։ Խելքից պատուհաս անմահ կատակերգության առաջին հրատարակությունը միջոցառման գլխավոր զարդն է։ Գրքերը երկու դար խնամքով պահվել ու տեղափոխվել են գրադարան, երբ ձևավորվել է առաջին ֆոնդը։ Այս գիրքը կոչվում է Գրիբոեդովը եւ դեկաբրիստները։ Այստեղ ներկայացվում են հիմնականում նրա նամակագրությունը դեկաբրիստների հետ։ Գիտենք, որ առաջին անգամ Խելքից պատուհասը եղել է, բեմադրված է եղել Երևանի Բերդում, եւ հենց նրա ընկեր դեկաբրիստներն են բեմադրել։
Խմելիտա պետական պատմամշակութային ու բնական արգելոց թանգարանում եւս յուրահատուկ նմուշներ են պահվում։ Տնորենը հիշում է, ինչպես է հայրը վերականգնել Գրիբոյեդովի թանգարանը, ուր պահվում են նաև մեծ դիվանագետի բացառիկ նյութերը։ Նա յուրահատուկ տաղանդով էր օժտված։ Պատահական չէ, որ Գրիբոյեդովի գերեզմանակարին գրված է. «Քո միտքն ու գործերն անմահեն»։ Իսկապես այդպես է։ Ալեքսանդր Պուշկինը Գրիբոյեդովի մասին գրել է. «Նրա կենսագրությունն այնքան վառ է, կյանքը կարճ»։ Գրիբոյեդովին ցավոք հազվադեպ են հիշում։ Այդ պատճառով մեծ պատիվ է այսօր այստեղ լինելը։ Ուրախ եմ, որ մեր հարաբերությունները Հայաստանի հետ կապված են նման մեծանուն անձնավորության հետ։ Խմելիտայի թանգարանի հատուկ նվերները Հայաստանում Ռուսաստանի դեսպանի համար են՝ Գրիբոյեդովի գրքերն ու դրոշմանիշները։ Ռուսաստանի եւ Հայաստանի դիվանագիտական հարաբերությունների հաստատման 30-ամյակի միջոցառմանը դեսպան Կոպիրկինը նշում է, որպես դիվանագետ Գրիբոյեդովը մեծ ներդրում ունի հայ ժողովրդի շահերի պաշտպանության, հայ ու ռուս ժողովուրդների բարեկամության գործում։ Для Грибоедова Кавказ и Армения это было делом его жизни. Գրիբոյեդովի համար Հայաստանն ու Կովկասը կյանքի գործ էր։ Պարզապես պետք է հիշել նրա դերը Թուրքմենչայի պայմանագրի կնքման հարցում։ Նրա շնորհիվ մի քանի տասնյակ հազար հայեր հնարավորություն ունեցան Պարսկաստանից Արևելյան Հայաստան տեղափոխվել։ Գրիբոյեդովը մեծ դեր ունի նաև ռուսական մշակույթի համար։ Ինձ համար որպես դիվանագետ կարևոր է նրա դիվանագիտական առաքելությունը։ Կարծում եմ, նրա դերը հայերի ու Ռուսաստանի համար նրան դարձնում է կապողողակ երկու երկրների միջև։ Շատ են այդ օղակները։ Այս միջոցառումը վկայում է երկու երկրի պատմական, հոգևոր ու ամուր հիմքերի մասին։ Հատուկ այս միջոցառմանը հանրային դասախոսությամբ ելույթ է ունեցել Մաքսիմ Գորկու անվան համաշխարհային գրականության ինստիտուտի ավագ գիտաշխատող բանասիրական գիտությունների թեկնածու Մաքսիմ Սկորոխոդովը։ Հայ ժողովրդի բարեկամի բացառիկ նմուշները հանրությանը հասանելի են միայն մեկ օր։ Էստեր Մեսրոպյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։ Օցերն ակտիվացել են, փրկարարները սողուներին հայտնաբերում եւ վնասազերծում են նույնիսկ բնակարաններում։ Վիճակագրությունն է փաստում, որքան աճում է մարդկանց կողմից էկոհամակարգի յուրացումը, այդքան մեծանում է սողուներին դեմ հանդիման դուրս գալու հավանականությունը։ Մասնագետները զգուշացնում են, օձ տեսնելիս պետք չէ խուճապի մատնվել։ Անհրաժեշտ է հիշել մի քանի պարզ կանոն։ Հիմա խոտ ենք հավաքում, արդեն խոտը էլ այսքան հնձում ենք հավաքում, ուշադիր պետք լինես։ Եղանակները տաքանում են, սառնայուն սողուններն ակտիվանում են ու անկախ օձի թունավոր լինելու հանգամանքից վտանգը չի վերանում։ Արմի կողքերը հիմնականում քարերի արանքներից մի քիչ կարմիրոտ ռոզուի օձը հանդիպում, շահմարոց են ասում, ինչ են ասում։ Վերջին տարիներին սողացող վտանգներն ավելի մարդամոտ են դարձել։ Տարին դեռ նոր կիսված ճգնաժամային կառավարման կենտրոնը բնակիչներից արդեն 181 զանգ է ստացել։ Նախորդ տարվա համեմատ աճը 55% է։ Այսուհանդերձ ծայինը հորդորում է խուճապի չմատնվել։ Քաղաքացիները օձին տեսնելուց զանգում են, դեպքեր են լինում, որ իրանք են օձին բռնում, են գնում տեղափոխում են անվտանգ տարածք բնակավայրից դուրս։ Օձ բռնելու հատու գործիք ունենք, ինքը ձողը օգտագործում ենք, չի վնասում օձը։ Չի վնասում, հեռավորության վրա օձին բռնում ենք սրանով։ Զանգերի մեծ մասը մայրաքաղաքից են, մարզաբնակներն ավելի պատրաստ են սողունի հետ դեմ առ դեմ հանդիպմանը։ Որըլի կեփեք կուտենք, ի՞նչ պետք է անենք։ Դե պաշտպանվելու ի՞նչ կա, բռնում ես էլ։ Ահա զանգերը թեև շատացել են, սակայն խայթոցներից հոսպիտալացվածների թիվը նախորդ տարվա համեմատ նվազել է։ 2021-ին նույն ժամանակահատվածում եղել է 16, այս տարի 4 դեպք։ Սեզոնային աշխատանքներն ասկսվել արդեն գյուղատնտեսական, ցանկալի այդ բարձր սապոկ կամ կոշիկ հագնել, հոտերի մեջ միշտ տես, որ տեսանելի լինի եւ դաշտը երևա ոտների քայլելուց։ Ինքը երբեք առաջինը չի արձակում, միշտ իր նախազգուշացումը տալիս է։ Այս եղանակին վտանգավոր են նաև կարիճները։ Խայթոցի դեպքում բժշկի դիմելը պարտադիր է։ Եթե դեղին ալինում, ցավազրկել եւ ասնել մեր մոտ։ Սև կարիճի դեպքում պարտադիր ստացանար բուժում, ինչքան հնարավոր է շուտ։ Դա թույնի ազդեցությունը ավելի վատ է, ավելի ուժեղ է, քան ստեղոցի թույնը։ Պետք է հիշել, արգելվում է խայթած մասը կտրել, այրել կամ դիմել ավանդական միջոցների։ Առաջին գործողությունը կծած հատվածում բերանով ներս քաշել ու թքելն է։ Սարգիս Խաչատրյան, Երևան Ղամբարյան, Էպիկենտրոն։ Եվ վաղվա ջրանջատումների մասին։
Veolia Gyurընկերությունը տեղեկացնում է հաճախորդներին եւ սպառողներին, որ Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերության պլանային աշխատանքներով պայմանավորված հունիսի 14-ին ժամը 10-ից մինչեւ 20-ը կդադարեցվի Արարատի մարզի Մասիս քաղաքի, Այնթափ, Մարմարաշեն, Ջրահովիտ, Արևաբույր գյուղերի եւ Նոր Կյուրին գյուղի առաջին, երկրորդ, երրորդ փողոցների ջրամատակարարումը։ Veolia Gyurընկերությունը տեղեկացնում է նաեւ, որ վթարի վերացման աշխատանքներով պայմանավորված հունիսի 14-ին ժամը 6-ից մինչեւ 13-ը կդադարեցվի Կոտայքի մարզի Աբովյան քաղաքի 3-րդ, 4-րդ, 7-րդ միկրոշրջանների եւ Հատիսի փողոցի ջրամատակարարումը։ Ընկերությունը հայցում է սպառողների ներողամտությունը պատճառված անհանգստության եւ շնորհակալություն հայտնում ըմբռնման համար։ Այս կադրը լուրերի ամփոփիչ թողարկումը երեկոյան 9:30-ին է, բաց չթողնում։